էր օգտակար Մխիթարյան Ռուբենին, ինչ ասես ասել է։ Մեկս մեկի վրա այդ ցեխերը շպրտել, խաղաղության կոչ չեմ անում, կներեք։ Տենց ընկալում չլինի։ Կռվից վախեցող տղա չեմ։ Ոչ մի տեսակի։ Ու էսի խաղաղության կոչ չի, էսի շատ սթափ ու տրամաբանական կոչ է։ Սթափվելու կոչ է։ Պատմությունը վաղը մյուս օրը չի ասելու, որ արա իսկականից ոնց որ Վիլենին հանին, որովհետև 26 թվին ինչ որ ուժերի պետք է հանձնվեր իշխանությունը ընտրություններով։ Չի ասելու, որ Սերժ Սարգսյանը հատուկ նենց անում, որ Վարդան Ղուկասյանը չլինի բան։ Կամ չի ասելու Նիկոլին ով էր բերել։ Մեծ տարերով գրելու է Նիկոլին ովքեր չկարացան հանեն։ Ու հատկապես ինչի չկարացան հանեն։ Մեր խնդիրը էս է։ Մենք մեր գործողություններով, մենք մեր քաղաքական անցած ճանապարհով, այս վերջին շրջանին հատկապես որ ամենաշատը դա է երևացել ու տեսանելի եղել, ապացուցել ենք, որ մենք դրա կրողն ենք, տղերք։ Ես հույս ունեմ, որ շատ շատերը եւս կսկսեն հասկանալ, որ իրանք էլ են դրա կրողը ու դուրս կգան պղտոր ջրերից։